Շահերի ներկայացնող փաստաթուղթը ինչ մտավախություն ունեք? Ես մտավախություն ունեմ, որ հիմա ձեր ուղիղ եթերում, որտեղ երեխաներ ու կանայք են նայում, այդ լկտիությանը չկարողանամ չպատասխանել առանց սեռական բնույթի հայհոյանքի. Հայաստանում քաղաքական բառապաշարը սպառվել է նման անբարոյական վաստակների պահվածքի պատճառով, նման հիմարությունների ստերի, մեր ժողովրդի գլխին կախվող բայրակտարի ու յաթաղանների պատճառով. Ինչ է նշանակում հայանպաստ փաստաթուղթ? Պատկերացրեք ձեր հարևանը, որ եթե դուք չունեք, ջարդումա ձեր տան դուռը, գալիս է գրավումա ձեր ննջարանը, խոհանոցը և զուգարանը, հետո դուք ստիպած իրան ինչ-որ բան եք պայմանավորվում, ասում եք, որ դա նպաստավոր է ձեր ընտանիքի համար։ Այսպես որ բացատրեմ, կարող է մեր ժողովրդի այն մասը, որը դեռ հավատում է վիժվածքին, հասկանա, իր օրինակի վրա հասկանա, որ եթե իր տուն են ներխուժում, իր տնից ինչ-որ բան են տանում, իր տան սահմանները փորձում են փոխել, ի վնաս իրեն, հելնել ասել, որ դա բանա, հայանպաստ է, լուրջ, հայանպաստը քեզ դուր թուրքերին թող գնան։ Լուսաոքի գեներալը մանվել է, որ ինձ սրանք սպանեցին, մի խոսք ուներ, չեմ կարող չասել։ Հայ ժողովուրդը պետք է դրա հետևին ձերտա, որտեղ այս պատմական գնահատականներից դուրս որևէ բան այլևս չի աշխատելու։ Եթե դա հայանպաստ փաստաթուղթ է, ինչու է գախնի, ինչու եմ ես դա իմանում Միքայել Մինասյանից, դեպետ ես 4-5 օր առաջ աշխատանքային փաստաթուղթ է իր ելույթը թոնստի, խզբզի, ջնջի, չհրապարակի, դա իմ երեխեքի, ձեր ճակատագրին, բոլորի անգամ ես ոստիկանների ճակատագրին վերաբերող փաստաթուղթ է։ Ինչ է նշանակում աշխատանքային փաստաթուղթ? Այսինքն ոնց հասկանամ ես գաղտնիության ռեժիմը, եթե Միքայել Մինասյանը չհրապարակեր, վերջ մենք դրա մասին իմանալու ենք այնպես, ինչպես որ նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը իմացավ։ Ու այսօրվա հրապարակած անգամ են անդեմի փրթուղթը արդեն վտանգավոր է, դուք հասկանում եք, չի կարելի անցնել դելիմիտացիայի, դեմարկացիայի գործին, Ջորջան, չի կարելի գծել մեր օջախի սահմանը, եթե դու հարևանի հետ դեռ կռվի մեջ ես, եւ որ քո փոքր աղբերը Արցախը այդ նույն հարևանի հետ կողքը կռվի մեջ է, այսինքն դուք սահմանները գծում եք, միջազգայինորեն հաստատում եք, դնում եք կասկածի տակ մեր սահմանը, որ ինչ անեք? Ոչ մի դելիմիտացիա չի կարող լինել հայ-ադրբեջանական սահմանի, եթե Արցախի հարցը վերջնականապես լուծված չէ։ Ոչ մի դելիմիտացիա չի կարող լինել միջև վերջին ռազմագերին վերադարձված չէ։ Ոչ մի դելիմիտացիա չի կարող լինել միջև Շուշիի, Հադրութի կարգավիճակը հստակեցված չէ, վերադարձված չէ եւ այլ տարածքները։ Ոչ մի դելիմիտացիա չի կարող լինել, քանի այդ վիժվածքը այստեղ նստած է։ Այս իշխանության օրը ոչ մի ազգային շահերին վերաբերող հարց այլևս լինել չի կարող։ Աշության, փաստաթուղթը կարող է ընդունելի լինել գախնի մնալ ընդդիմության համար, բայց մենք տեսանք, որ այն գախնի է եղել նաև նախագահի համար, արտաքին գործերի նախագահ։ Ինչ չի հետաքրքրում այն ամբողջ թափթփուկային հավաքածուն, որ այս վիժվածքին ծառայում է միջև այսօր։ Դրանք ոչ մի բանով նախագահն է, ԱԳՆ-ն է, ՊՆ-ն է, ոչ մի բանով այս վիժվածքից չեն տարբերվում, որովհետև եթե իրանք հիշել են իրենց հայրենասիրության մասին, երբ որ թուրքը արդեն յաթաղանը կրկին դրել է այս անգամ Սյունիքի ու Գեղարքունիքի կոկորտին, գրոշ է այդ իրանց հայրենասիրության արժեքը, այդ նախագահային, ԱԳՆ-ին, ԱԳՆ-ն հիմա փորձում է կույս երևալ, այսինքն պատկերացնում եք, Զորաբ Մնացականյանը դրանից 1000 անգամ շուստրի տղա էր, քակը կերավ, պատերազմը պարտվեցինք, թռավ մաքրվելու համար, եկավ այս Պետրուշկեն, որին թվում է, որ ինքը կարողանալու է ինչ-որ հարց լուծի, հիմա վիդիցելի թասիբա ցույց տալիս ինչ-որ ազգային հարցերով, թասիբ ունես, միացրել լայվդ, հել պատմի, ոնց ես Ռուսաստանի արտգործնախարար հետ կռվել, մենք գիտենք, չէ, ոնց է Նիկոլը քեզ բաներ պարտադրում, որ դու բանակցես, բայց թասիբ ունես, կռվի, ինչու ես վերջում հրաժարական ես տալու, բան դու գնաց, հա, ոչ, հանցակից են բոլոր այն նախարարները, որոնք սրահորոք եղել են իշխանության, կրկնակի հանցակից են բոլոր այն նախարարները, որոնք կապիտուլյացիայից հետո համաձայնել են սրահիդ աշխատեն, երրակի հանցակից են այն մարդիկ, ովքեր կապիտուլյացիայից հետո համաձայնվել են պաշտոնի նշանակվել, այսինքն այս բոլորին ոչ մեկ չի ներելու, կարող է այսօր չկա ստեղ 100,000 մարդ, կարող է ընտրություններին Նիկոլ Փաշինյանը մի քիչ ավելի ձայն հավաքի, չգիտեմ, բայց հաստատ կա այնքան մարդ, որ ինքը կյանքում չի կարա ֆիզիկապես այլևս քայլի Երևանի փողոցներով, կյանքում ինքը եւ իր թիմը, կեղծիկները, որոնք իրանք դիմում են այս ընտրությունների նախաշեմին, ակներև են, չէ՞,
Մենք որ ասում ենք ընտրության չի կարելի գնալ, ժողովուրդ ջան, սրա օրոք ու Հայաստանի վրա կախված ես յաթաղանի տակ ընտրության գնալ չի կարելի։ Ես մենք ձեզ բացատրեցինք, որ չկարողացանք կանխել ես ընտրական գործընթացը։ Հիմա ասեք, ինչը պահանջենք սրա, հրաժարական տված պրծածա։ Սա պետք է դուրս գա ԺՊ-ի, սա ԺՊ-սրա ԺՊ-նելա հակասահմանադրական։ Սրա ստորագրած ամեն մի փաստաթուղթ իր հրաժարականից հետո հակասահմանադրական է։ Սրա հետ որևէ իրավական ճանապարհ չկա, սա իրավական ճանապարհով գնացող չի։ Դրա համար մենք այսօր մեր Դաշինքի հայտարարության մեջ գրել ենք, բոլոր հնարավոր միջոցներով սրա դեմ պայքարվելու է, բոլոր հնարավոր, զարկ տվեք ձեր ֆանտազիային, ձեր ֆանտազիայի տակ ես քրեական օրենսգիրքի մեջ չեմ մտնելու, բայց զարկ տվեք ձեր ֆանտազիայով, այսպես այլևս հնարավոր չի։ Դուք պատկերացեք, դուք Տավուշ եղել եք, չէ՞, Շամշադին գնացել եք, դե հիմա պատկերացեք այդ ճամփով, որ գնաք, այս եզրում թուրքն է լինելու։ Քարտեզը, տարրական քարտեզը, պատկերացրեցիք, դե պատկերացրեք, որ եթե գնաք հիմա Սյունիք, ու այս քյարքի Տիգրանաշենի խոսակցությունները ճիշտ լինեն, իսկ ես վստահ եմ, որ այդ գախնի ավելվածում ես ամեն ինչը գրած է, ո՞նց եք գնալու Սյունիք, ո՞նց սեփական մեր ՊՆ-ն տարածում է հայտարարություն, որտեղ կոչ է անում մեր հայրենիքի որոշ հատվածներ չայցելել։ Դուք ասենց աբսուրդ պատկերացնում եք, այսինքն մեր ՊՆ-ն ասում է, այս հայրենիքի այս կտորները վերջ, պրծն, դա չի կարելի, բայց դուք ո՞ւմ տանձիկոտն եք, որը դեղ պանը ես աշխատում, ուր այդ բանակային զինվորներին ոնց կարել են ատենց նսեմաստել, մեր տղեքը արժանապատիվ են, չէ, այդ մեր երեխեքն են, մեր եղբայրները, մեր հերերը, որ բանակում ծառայում են, այդ իրենց չի նսեմացրել թուրքը, այդ Վարդենեսի վիդեոն բանակի մասին չի, այդ Նիկոլի մասին է, ոնց որ թուրքն է տալիս Նիկոլի քամակին, ատենց հայ ժողովուրդը պետք է տա դրա հետույքին, որովհետև այլ ընտրանք մենք պարզապես չունենք, մենք զրկվել ենք հանգստից, անդորից, բարեկրթությունից, մեր ընտանիքների առօրյան խաթարված է, ու սա բացարձակ քաղաքական չի, ես չեմ առաջադրվում ընտրություններին, չեմ մասնակցում, թքած ունեմ ցանկացած պաշտոնի վրա, ես էստեղ եմ որպես քաղաքացի, ով չի կարող անտարբեր անցնել, պարզապես չի կարող, ու հիմա գիշերը այս ասկասանը մեզ ինչ-որ հիմարություններ է նորից պատմելու, հա, բան ընդդիմությունը պատերազմ է ազում, հողերը գլխիդ գան, շիրիմները բոլոր քո նահատակների, ովքեր որ մեղավոր են, որ դու այսպիսին ես մեծացել, ֆռան իրանց գերեզմաններում, ընդդիմությունն է պատերազմ բերել, ընդդիմությունն է մեր երեխեքին կոտոր է, ընդդիմությունն է հայրենիք ծախել, ընդդիմությունն է այսօր Սյունիկ Գեղարքունիկ ու վայթ վաճառում, ընդդիմությունն է, հլը դու սարիստեից գնա ընդդիմությունից, լուբոյ գործի չգա նստի տե վարչապետ, ավելի լավ վարչապետ կլինի, ու կապ չունի քոչարյանական, սերժական, վանեցյանական, թե բարգավաճ, թե դաշնակցական, լուբոյ ավելի լավ վարչապետ կաշխատի, սրանից վատ հնարավոր չի։ Ես ներողություն եմ խնդրում էմոցիաների համար, որովհետև այս 3-4 օրը մամուլ չեմ գնացել, ոչինչ չեմ գրել, ոչինչ, մեջս երում է։ Այս խայտառակ վիճակը, որ ես քայլում եմ քաղաքում ու տեսնում եմ սրճարաններում անհոգ ժպտացող, ես ձեր Ղուրբան Ջայելություն ջան, անհոգ ժպտակ ամբողջ կյանքի ընթացքում, բայց հիմա այդ անհոգ ժպտալու պահը չի, որովհետև վաղը մյուս օրը այդ հերթը ձերն է լինելու, ձեզ են տանելու մորթեն, առաջնագծում թողեն առանց համապատասխան բրոնեժելետների ու բաների, կասկաների, ձեզ են տանելու ձեր հարենիքի գերեզմաններից, ձեր նախնիներին փորել տան, ասեն բերեք հանրապետության հրապարակում, ամենաապահով տեղն է, մենք այդքան տեղ ունենք հրապարակում, որ այդքան շիրիմ քանդենք ու բերենք ստեղ բոլորին, ապահով ուղարկավորենք, ինչ այսքան զինվոր է բերել ոստիկանություն, ապահով աստեղ։ Այս ամեն ինչը այլևս անտանելի է, հայ ժողովրդի արժանապատվության վրա կարան ոտնձգություն կատարեն արտաքին թուրքերը, ներքին թուրքը այդ էլ հոմ մեր ձեռքերում է, ինքը պտի պատժվի, նա պիտի պատժվի, և սա հանդուրժել հնարավոր չէ, ու ես դրա համար եմ այսօր ստեղ ու խնդրում եմ բոլորին, սիրում եք ինչ չեք սիրում, հավանել եք որպես նախարար, չեք հավանել, ինչ Բաղրամյանում սիկտիր եք գոռաց, հետո Լևոնին Նիկոլին մեր եք քրֆեք, կապ չունի, հելեք եկեք ըստեղ այսօր, հելել եկեք, իմ խաթր չէ, այս հարյուրավոր մարդկանց խաթր ու ձեր հայրենիքի խաթր, հակառակ պարագայում վաղը մյուս օրը, տոմս չեք հասցնելու առնել, տոմս թռնելու, տոմս չեք հասցնելու առնել։ Նիկոլ Փաշինյանի թիմի հնարավոր վերարկադրության դեպքում ի՞նչ է սպասում հայ ազգին։ Դուք տեսեք ինչ վիճակում է հայ ժողովուրդը, հայ ազգը դրան ձեռքերում, ու պատկերացրեք, թե եթե այդ ստահակները վերարտադրվեն, իսկ նրանք չեն խորշելու կեղծիկներից, որպեսզի վերարտադրվեն։
dacă nu au riște mai a ce măzăm întrățunării meș, mătăm noriți să sunt, tăcați întrățunării vărea. Ai sor cantiră șat aveli o rasă ca na cam parza pe sunt întrățunerea. E sunt întrățunere ce pătiline în merger grum. E sunt întrățunere hima o sărea o loc, ce pitiline în merger grum. Berel hasel încăs viciachin, hălăuși și helec. Helec normal, miasin, ca acacan araș nortuțeam, ți-a încațați martu, Levantel Petrosiani, iesim, capciuni, imamar, capciuni, ți-a încațați mart, ovin scocni, iesere în șopărtă mirea cabinetiți, im ca acacan haiastere den netelov, ies ira cofcă ca înnață. Mi-și peste glică mart, chestiți avelin ce-mi ceana, ce-o mem pe și, meile ca în rapeta ca nenen, cam dașnec să ca nenen, cam cocereana ca nenen, cam Hazare vor marti când galo. Aio, carogen. Carogen. Nerang carogen când este. Linke pati oru aref chune na antan rapes. Yes vor razmak zimura când zara uitan am egele jamanek. Chem carog patas canel te inchu ait pain. Ail kazma kep chakan ashkatank chetarvets. Korrekt chem amaru mekna banel mi ban. Vorin yes chem masnaktsel im zara uitan patjarov. Այդ փաստաթուղթը ոչ մի հայանպաս դրույթ չի պարունակում, Արցախի հարցի կարգավորումը միջև չլինի վերջնական, դելիմիտացիայի ու դեմարկացիայի մասին խոսելը դավաճանություն է, միջև ադրբեջանական վերջին զինվորը չլքի մեր տարածքը, դեմարկացիայի մասին խոսել դավաճանություն է, միջև վերջին ռազմագերին չգա, դավաճանություն է դելիմիտացիայի մասին խոսելը. Գիտեք, մենք կանգնացանք շատ բարդ ընտրության առջև, վատի ու վատագույնի, այստեղ լավ սենար չկա, այստեղ ընծանր հիվանդը, որ էլ ավելի է վատանում, կա հնարավորություն, փորձել բուժել, կարող է հիվանդը մեռնի այդ ընթացքում, թե չբուժել, որ հաստատ մեռնի, եկեք հասկանանք, ռիսկ վերցնում ենք մեր վրա, թե չէ, ես վստահ եմ, վստահեցնում եմ ձեզ, ամեն օր շոտ չի կա, չէ, Հայաստան դաշինքի կոմից, ամեն օր այդ հաշվիչին ես նայում եմ ու հասկանում եմ, որ մենք կամաց-կամաց ազգովի մոտենում ենք շատ վտանգավոր մի հանգրվանի, ինքը հիմա, թեման խի բացվեց, գիտեք, թեման բացվեց ես ամինչի շատ պարս պատճարով, ինչպես Մինասյանը գրել էր, նա Ալիևին բանա խոստացել Պուտինի ներկայությամբ, հետո փորձել է ֆրցնել ու կծել, որ ընտրությունները անցնեն, հետո կանեմ, հետո մարդիկ հասկանում են, չէ, որ նա կրելու շանս չունի, հասկանում են, չէ, Ալիևը հասկանում է, չէ, որ Նիկոլ Էստեմպերով կրելու շանս չունի ու քերելու է ամեն ինչ իրանից, հույս դնել նրա կամքի վրա, քաղաքական բարոյականության վրա, անիմաստ բան է, միայն ուժ, մասա, զանգված, խելք, միտք և ամենակարևոր է էներգիա, մենք այլ ընտրանք չունենք, եթե ուզում ենք իրականում պահպանել ինչքան էր մեր 29-8-էր Հայաստանը, հիմա ինչքան է, ինձ կարող եք ասել, մենք պետություն չենք, գիտեք խի, մենք չունենք ստաբիլ բնակչություն, մենք չգիտենք քանի մարդ է ապրում մեր երկրում, մենք չունենք ստաբիլ տարածք, պետությունը պետք է ստաբիլ տարածք ունի, մեր տարածք ինչքան է այս պահին, ով գիտի, ոչ մեկ, մենք չունենք ստաբիլ ինստիտուտ, սա ինստիտուտ է, սա ինստիտուտ չի, սա թուրիմացություն է, ընտրությունների գնալը երկրորդ օրակարգն է, այսօր ընտրությունների մասին չի այս, սա նախընտրական չի, ոչ էլ որևէ մեկը ստեղ իրան պետք է թույլ տա, ինչ որ նախընտրական քարոշչություն անի, սա լրիվ ուրիշ պատմություն է, մենք Դավիթ Հարությունյանը լավ օրինակ էր բերել, օթանավը կործանվում է, մենք ունենք օթաչուներ, որ կարան քշեն, բայց ընկել ենք ընտրություն ենք անում, թե ով պետք քշի այդ օթանավը, որը որ կործանվում է, հիմա հասկանանք, այդ օթանավը ավելի շուտ կջարդվի, մենք բոլորս կմեռնենք, թե մենք կհասցնենք օթաչու ընտրել, հասկանանք, չգիտեմ։ Պարոն Աշոտյան, եթե տեղի ունենա Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանագծման աշխատանքներ, դա նշանակում է, որ մենք ստիպված ենք ճանաչելու Ադրբեջանի կողմից Արցախի օկուպացված տարածքները։ Ժորժան, դելիմիտացիան, դեմարկացիան, ցանկացած կոնֆլիկտային պրոցեսի հանգուցալուծման ինչ որ մի վերջնական էտապ է։ Կոնֆլիկտը չի լուծվել, երբ որ դու գնում ես դեմարկացիայի, դելիմիտացիայի, դա նշանակում է, ա դու կասկածի տակ ես դնում քո այսօրվա եղած հսկողության տակ եղած սահմանները, բ դա նշանակում է, որ դու փաստացի քո փոքր եղբորը Արցախին թողում ես մենակ Ադրբեջանի հետ։
Դուք հասկանում եք ինչ աբսուրդ պրոցեսի մեջ են մեզ ուզում մտցնել։ Դա փաստացի, այո, եթե վերեմ ես տրամաբանական շղթայով, դա նշանակում է Արցախի կարգավիճակի վրա պետք է խաչ քաշել։ Այսինքն կարգավիճակը ինչ է ենթադրում, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանից դուրս, որ դու դելիմիտացիա ես անում այդ սահմանները, որ դու ճանաչում ես որոշակի բաներ երկկողմանի, այդ ո՞նց է լինելու։ Ոնց կարելի է թշնամու հետ չբարիշած, դու իրան երեխուդ տաս, որ ինքը մանկապարտեզ տանի։ Դուք ձեր հարևանին, որ այդ կռվի մեջ եք, ձեր երեխուն կտաք, որ մանկապարտեզ տանի կամ դպրոց տանի, դպրոցից հետ բերի։ Չեք տա, չէ, բայց մեր երեխեն չէ՞ ես Հայաստանը, բայց այդ Արցախը մեր երեխեն չի, թե մեր տարածքը սահմանափակվում է մենակ մեր բալկոնով, մեր նկուղով, մեր հողամասով, որ ամեն մի 10 սանտիմետրի համար պատրաստ ենք գիշերը, որ քաղաքապետարանը չտենա, փորել պատը առաջ տալ։ Ստե հազարավոր կիլոմետրեր են կորցնում ու մարդկանց մի մասի աչքերը դեռևս փակ են։ Պատկերացրեք, ինչքան է դե բալկոն ու գարաժ կարային կառուցենք այդ կորցված տարածքներում։ Կարող է հաշվան միան որը որ գարաժ դնենք, ոտքի ելնի ավելի շատ հայ ժողովուրդը։ Դեմարկացիայի դելիմիտացիայի չեն գնալու, ինչեւ ադրբեջանցիները Հայաստանի սուվերեն տարածքից դուրս գան։ Ինչ ասում։ Ո՞վ ասում։ Դուք ինձ զարմացնում եք։ Ավելի մեծ լրջությամբ կարելի էր հղում անել խոսքի եսին Մյունխաուզանի վրա կամ Շերլոք Հոմսի, Նիկոլ Փաշինյանը, ով է, դուք թուղթը կարդացել եք, թուղթը կնդեղ ինչու գրած չի։ Ադրբեջանսկե ստարանա աբիզույցը ատվիստի, վիվիստի սվայի վայսկա ս տերիտորիի Ռեսպուբլիկի Արմենի, ինչու գրած չի։ Բա որ գրած չի, Նիկոլը ով է, որ դες բաներ խոսա։ Նիկոլի որ ասածնա իրականության համապատասխանել կյանքի կորչվել, որ հիմա մենք Նիկոլ Փաշինյան ենք քննարկում։ Մենք մի հարց ունենք սրա այդ քննարկելու։ Ինքը ո՞նց է դուրս գալու այս շենքից ու այլևս չվերադառնա։ Հան Աշոտյան, դուք ասացիք, որ թե երկար են խոսում երկար գոցը, բայց այսօր Ադրբեջանի նախագահը տարօրինակ ոտով հայտարարել է, որ արդեն պատրաստ է Հայաստանի բարեկամության հավանության ասել է, որ Արցախի հարցը ամբողջությամբ կարգավորվի։ Բայց Ժողովրդյան, ես հասկանում եմ այն գայլերին, որոնց դեմը նախկինում եղած շները դարձել են ոչխար։ Եվ որ գայլի դեմը մեր իշխանության օրոք շներ էին կանգնած, այո, այդ ժամանակ նման հեշտություն Ալիևից մենք չենք լսում, որտեղ ինքը գիտեր, որ ստանալու է չափալախ։ Այսօր հայ ժողովուրդը իդեմս Նիկոլ Փաշինյանի, Ալիևի դեմը վերածվելա մի դավաճանի ղեկավարությամբ առաջնորդվող, դեռևս առաջնորդվող զանգվածի, եւ Ալիևի հայտարարությունները իհարկե պետք է այդպեսին լինեն։ Դա անկեղծ խոսանք, մենք կերազենք Նիկոլի նման մեկը Ադրբեջանում վարչապետ կամ նախագահ լիներ, կերազենք, մոմ կթափեինք դրա համար։ Հիմա թարսա փռացել է պատմությունը։ Միթե հնարավոր չի կանգնեցնել այս անկումը, այս մայրամուտը, ինչպես կասեր Լուսաօքի Վահանովանիսյանը, այս մայրամուտը պետք է կանգնեցվի, այլ ընտրանք չկա։ Այլ ընտրանք չկա, թե չէ դուք այն ձանից հարցազրույցներ կվերցնեք այս ամբողջ ընթացքում, հետո էլ կասենք խիս են ցեղավ, բայց դա այլևս Հայաստան չի լինելու, այդ ուրիշ բան է լինելու։ Հերահար նպատակը բոլորիս խաղաղությունն է, այդ խաղաղությունը պետք է լինի արժանապատիվ, որտեղ արժանապատիվ բառը պակաս կարևոր չի, քան խաղաղությունը։ Սա խաղաղություն չի, սա կզծնել է։ Խաղաղությունը լինում է, երբ որ բերում են ընդհանուր արդար պայմանների շուրջ որոշակի համակեցության մտնոլորտի։ Այն ինչ որ մենք այսօր ունենք Արցախի եւ Հայաստանի շուրջ, ան արդար է, ճիշտ չի։ Հետևաբար չի կարող խաղաղության հիմք լինել։ Պարտադրված լուծումը, ոնց որ Գերմանիային առաջի համաշխարհային պատերազմից հետո պարտադրեցին, մարդիկ պայթեցին, հիմա վատ պայթեցին, ֆաշիզմով պայթեցին, բայց անարդար ցանկացած պատմականորեն բան ռումբա դնում այս տարածաշրջանի տակ։ Վերջ, էլի վերջ, Ժողովրդյան, շատ ժղայնացականներ եք, սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ, վեր կացեք, եկեք, ամեն օր եկեք ու պայքարեք նրա համար, ինչը ձերն ու ձեր երեխաներինը, իմը չի, ինձ համար չեք քվեարկելու, ես չեմ առաջադրվում, պաշտոն չեմ ուզում այլևս, ամեն ինչ տեսել եմ, բայց ուզում եմ Հայաստան տեսնեմ, ուզում եմ Հայաստանի պետություն տեսնեմ, պաշտոն չեմ ուզում, վեր կացեք, եկեք, ես բոլոր մարդկանց արգելով ու ձեր երեխեքի ապագան արգելով։ Եվս մեկ հատ, սա ամենահարմար բանը չի, որ երեք նախագահները միավորվեն իրոք։ Հեսա երեք նախագահների պատմությունը շատ խառն է, հա, իրանք բոլոր ցաներ պահերին միավորվում էին եւ որոշակի համատեղ քայլեր անում էին։ Այս փուլում ես կարծում եմ
գործողությունների նաև խնդիր կա, եւ դրա համար այս խնդիրը պետք է լուծվի անկախ նրանից առաջի, երկրորդը, երրորդ նախագահի թիմերն են։ Ես շատ ուրախ կլինեմ, եթե հիմա հակի ժողովուրդ տեսնեմ այստեղ, վստահեցնում եմ ձեզ, հա, այս ազգային համերաշխության միասնականության խնդիրը, եւ այս խնդիրը պետք է լուծվի։ Արդյոք դա ֆորմալ պետք է անել, երեք նախագահները հանդիպեն ինչ-որ պրեսրելիստան, թե ոչ ֆորմալ աշխատանքով, ես չգիտեմ, եկեք իրանց հարաբերությունների մեջ չխառնվենք։ Բոլոր դեպքերում մենք մշտապես եղել ենք ազգային կոնսենսուսի, լայն քաղաքական կոնսենսուսի կողմնակիցը։ Շնորհակալ եմ։ Չի կարելի, որտեղ ասում եմ, արեք դեմ լավ,